Ես ունեի մի սեր, որին հաճախ չէի հանդիպում, բայց հետս էր միշտ կարևոր առիթներին ու երբեք չէր դավաճանում։ Բայց շատ էի ուզում, որ առօրյայում էլ լիներ հետս։ Ու եղավ։ Estée Lauder-ը ստեղծեց իր լեգենդար Double Wear տոնայինի նոր տարբերակը՝ ավելի թեթև ու առօրյա նաև։ Եվ քանի որ ես տարածաշրջանի շնորհանդեսին չեմ կարող ներկա գտնվել, փորձում եմ րոպե շուտ փորձարկել ինքս։ Երանգներն այժմ արդեն 70 են, գույնը պահպանվում է 36 ժամ։ Ավելացրել են նաև խոնավեցնող և յուղայնությունը կարգավորող հատկություններ։ Full ծածկողականություն, բայց ավելի fluid, ջրիկ տարբերակով, ջրակայուն, եղանակակայուն, նույնիսկ ջիմից ու խոնավությունից չվախեցող։ Ծակոտիները կորցնող, կնճիռների մեջ չմտնող։ Արդյունքը ինքներդ տեսեք։ Վաու։ Սա կդառնա շատերի նոր, սիրելի տոնայինը, իսկ կանանց ոգեշնչումը իրար անվերջ շղթա է, նա չկա, բայց իր մասին գիրքը միշտ սեղանիս է, որպեսզի հիշեցնի, որ հանձնվել չկա, աշխարհը գրավում ենք։ Estée Lauder-ը միշտ եղել է իմ կյանքում, սկզբում մամայիս պրոդուկտների տեսքով իր սեղանին, հետո արդեն իմ առօրյայում։ Սա այն բրենդն է, որի չարտադրվող ծանելիքի համար կարելի է օնլայն պայքարել։ Սա այն կինն է, որը չկա, բայց իր բրենդը մինչև այսօր ստեղծում է կանանց կյանքը գեղեցկացնող ու թեթևացնող պրոդուկտներ։